Ես Նանենում, 10 տարեկան, ծնվել եմ Արցախում, Ստեփանակերտում։ Ես շատ եմ սիրում իմ հայրենիքս, ես հպարտ եմ վեր արցախցեում, ու վեր առաջինը քինամ, քինանում բրածկիմ, տղորանց ասին վեր իրանց ըրածը լեհենդի չիրել։ Վեր կռևը սկսալա, մունք էնը քիլալ տանը, բայց իմ քուրիկս էնալա շկոլումը։ Կռևը սկսալա, մունք քեցանք պատվալ, իմ գուճի քուրիկս էլ ալա մզնհդ, ինքը մի քանի ամսական ալել։ Մեր հարևանները քեցալան իմ մոծ քուրիկիս հաճարին, բայց ճարալ չուն։ Մհդ էլ են քեցա, բայց արդեն ճարալ։ Իմ մամաս ինձ Ստեփանակերտ շատ տեղեր ա տարալ, շատ եկեղեցիներ։ Մենք էլ ա տանում ու մենք ես էլ եմ քյամ շատ եկեղեցիներ ու աղոթում վեր քինամ Ստեփանակերտ, էլի եկեղեցումս, մեր եկեղեցումը աղոթի։ Իմ պապաս զինվորական ալալ, պոստերում ալալ միշտ, 20 թվին էլ, ու մունք իրան համարյա ոչ մի օր տսնեից չենք իլել։ Իմ մամուս պապուշենը մինը թղավարդն ա, մինը հաց է։ Թղավարդը 2020 թվից երեն կալա թորքերը, մունք ամեն ամես քինա ես են քինա, քինա ես են քիլա, բինոկոլա վիշե ես են քիլա ու շատ ուրախ են քիլա, վեր գոնե մեր տոնը էնա հալամ կա, մունք տսնե ես են քիլա մեր խոզերը, կովերը, էնան հալամ դը մանն կյամ։ Իմ պապուս շենը էդ հացենը։ Հացեն մունք ամեն ամիս քինա ես են քիլալ հացը, ամեն եկեղեցում իլած ենք, մունք իլալ ենք բրի եղծում, որտեղ Մեսրոպ Մաշտոցն էլ ա իլել, Ամարասում դեղ էլ ա իլել Մեսրոպ Մաշտոցը։ Ես հվատում վեր անպայման քինեն ենք Արցախ ու ես քինանում իմ տոնս։ Գնացի սարը, ճամփեն չգտա, մութն ընկավ, ես տունս չհասա, սիրտս ղարիբ, հոգիս ճմլված, կարոտել եմ ես իմ Ղարաբաղին։